Ես ոչ գիրք ունեի, ոչ տետր, բայց մտքերս թանաքոտ էին։ Մեր տնից դպրոց մի քանի մետր, ոտքերս բոբիկ ու հոխոտ էին։ Բրունցքի տեղ բաց էին ափերս, լացս ծիծաղ էր ինձնով նժարում։ Հնացել էին հողաթափերս, սակայն ես էի նոր ես ծուռ աշխարում։ Ինձ ստիպեցին, որ ես խենթ ու խելառ լինեմ, գժվեմ թաքուն ինձնից, սերս վահան շինեմ, ստիպեցին ծաղկել, կանաչ անտառ լինել, կտրել ջրի ճամփան, մայրամուտներ զինել, ինձ ստիպեցին ցավին դեղ ու դարման լինել, հեռու փախչել դարից, բայց դարերով սիրել։ Գնամ հասնեմ վերջին, ճանաչեմ քեզ սկզբից, ինձ մատաղեմ խղճին, զատեմ ցավ ու կսկից, ծաղիկներից քամած նեկտար ծողեմ ճամպիտ, ու ցամաքեմ կամած, հանգչեմ ճերմակ այդիտ, սիրտն իմ կիսված խնձոր վերից նետեմ դարձյալ, սիրուց խելացնոր ետ գամ դեպի անցյալ։ Դիմացի շենքի վեցերորդ հարկում դարձյալ թաղում է, խիղճն է մահացել, մարդիկ հավաքվել կորուստ են չափում, ցավից դաղվում են, բարձրյալն այսօր քնով է անցել։